Վերջերս Հայաստան այցելած է Ուրուգվայի արդակին հարաբերություններու նախարար Ռոդոլֆո Նինովոա, ով դարիներ առաջ նաև սպաղեցրել է Ուրուգվայի փոխնախագահի պաշտոնը։ Մենք այժմ անոր հետ պիտի զրուցենք դպավորություններու մասին, հայաստանյան դպավորություններու մասին։ Estimado canciller Don Rodolfo Ninovoa, Վերջերս Հայաստանում պաշտոնական այցով էիք, մեկնելուց առաջ ինչ էիք պատկերացնում եւ իրականում ինչ արձանագրեցիք։ Իսկապես ֆանտաստիկ ուղևորություն եղավ՝ դիվանագիտությամբ, քաղաքականությամբ եւ մշակույթով հարուստ։ Իհարկե մենք Երևանում բացեցինք մեր դիվանագիտական ներկայացուցչությունը, որը շատ կարեւոր է, սակայն ես հանդիպեցի մի շատ հին ու գեղեցիկ քաղաքի։ Երևանը պատմությամբ լի քաղաք է, բիբլիական Արարատը տեսնել եւ ըմբռնել, որ այստեղ քաղաքակրթության օրան է, մեծ տպավորություն է թողել ինձ վրա։ Նաեւ ասեմ, որ Հայաստանի երիտասարդությանը տեսնելու հույս է ներշնչում։ Հուզիչ է Հանրապետության հրապարակին կից տեսնել ծածանվող Ուրուգվայի դրոշը։ Կարծում եմ, դա շատ ոգևորիչ է ուրուգվայցիների եւ հատկապես ուրուգվահայերի համար։ Ինչպիսի պայմանավորվածություններ ձեռք բերվեցին պաշտոնական հանդիպումների ժամանակ եւ որոնք են համագործակցության իրական հեռանկարները։ Ես կարծում եմ, որ համագործակցության իրական հեռանկարներ կան գյուղատնտեսության ոլորտում։ Մենք նկատեցինք, որ Հայաստանում զարգացած է գինեգործությունը։ Համտեսել եմ ոչխարի միսը, որը շատ համեղ է։ Ուրուգվայն այս ոլորտում փորձ ունի եւ կարող է օգտակար լինել Հայաստանին։ Նաեւ փորձ ունենք ծխախոտի օգտագործման դեմ քաղաքականության ոլորտում եւ կա մտքերի փոխանակում առողջապահության նախարարությունների միջեւ։ Նկատել եմ, որ Հայաստանում հետաքրքրված են մեր արդյունավետ փորձով, քանի որ Ուրուգվայը աշխարհում ձեռք է բերել իրական արդյունքներ ծխախոտի դեմ պայքարում։ Եվրամիության հիմնադիրներից մեկն ասել է, որ եթե այդ կառույցը պետք է նորից հիմնադրել, ուրեմն պետք է սկսվի մշակութային ոլորտից։ Ուստի կարծում եմ, որ պետք է մշակութային համագործակցությունը խորացնել։ Դրանից հետո կարելի է շարունակել տարբեր ապրանքների առևտրով, ինչը երկու կողմերի համար դրական է լինելու։ Դուք որպես Ուրուգվայի փոխնախագահ եւ այժմ որպես արտաքին հարաբերությունների նախարար բազմիցս ելույթներ եք հրապարակել հայոց ցեղասպանության տարելիցների առիթով։ Ինչ եք զգացել գտնվելով Երևանում եւ այցելելով Ծիծեռնակաբերդի հուշահամալիր ու թանգարան։ Իհարկե, լինելով այնտեղ հուզվում ես եւ մեծ վիշտ ես զգում, երբ տեսնում ես այն, ինչ ապրել է հայ ժողովուրդը։ Սակայն միաժամանակ արժևորում ես առաջ գնալու, պայքարելու եւ իր գոյությունը պահպանելու այն քաջությունը, որ ունեցել է հայ ժողովուրդը։ Հայ ժողովուրդը ճիշտ է անում, երբ կապվում է իր անցյալի հետ, քանի որ չմոռանալով է, որ մենք թույլ չենք տալիս, որ նմանատիպ դեպքեր կրկնվեն։ Ես տարբեր երկրներում այցելել եմ հուշահամալիրներ, սակայն առաջին անգամն է, որ ծառ եմ տնկել, այն էլ Երևանում։ Ես հուզվել եմ, քանի որ ծառը խորհրդանշում է ապագա, հույս, մեծ պատիվ է, որ Ուրուգվայի անունը կա այդ պուրակում։ Համեմատելով այլ երկրների իշխանությունների հետ, ինչպես դիմավորեցին ձեզ Հայաստանի իշխանությունները։ Շատ լավ դիմավորեցին ինձ եւ հատուկ վերաբերմունք նկատեցի հատկապես Հայաստանի արտգործնախարարի կողմից։ Նաեւ շատ օգտակար եղավ դեսպան Էսթերա Մկրտումյանը։ Պարոն Մնացականյանը շատ պարզ եւ յուրահատուկ անձնավորություն է եւ միշտ ցույց է տվել մեծ հարգանք ու բարեկամություն Ուրուգվայի հանդեպ։ Երևանի քաղաքապետի հետ համաձայնել եմ, որ Ուրուգվայի ազգային հերոս, ազատարար զորավար Արտիգասի արձանը կանգնեցվի Ուրուգվայի հրապարակում եւ այդ կապակցությամբ գործերն առաջ են գնում ու կարծում եմ մինչեւ տարվա վերջ ավարտված կլինեն։ Վարչապետին առաջարկել եմ, որ Հայաստանը փորձ ձեռք բերի Անտարկտիդայի մերկայանում, նկատի ունենալով, որ Հայաստանը դեպի ծով ելք չունի։ Ես շատ գոհ եմ այս արդյունքներից։